հունսկ կժողվեմ մանգաղով, լուսնակը յարսը, ակոս ակոս մանգալով, սիրածս հարսը, գխեբաց եմ ու բոբիկ անուշ են հովեր, արտերուն մեջ թափարիկ մազերն են ծովեր, ծորեն կակաչ կարոտով կաքավը կուլա, կապեցի մեկ նարոտով, ձերքերն են հինա, հասկերուն մեջ վերևեն ասուպը անցավ, աստղեր մյուրոն կծորեն, դեմքը լուսացավ, քանի հուրցեր շաղերով վարդենին թաց է, ես կապեցի խաղերով, ծոցիկը բաց է, արտս խոզանով մնաց կերթա լուսնյակը, դեզերով լեր եմ շինած սիրծ է գրակը, մանգաղս քարին եկավ, յարս յար ունի, քարեն լորիկը թրավ, լերթս կարյունի ունի։